Առաջին ալիքը և յուքոմ ընկերությունը ներկայացնում են Հայաստանը Եվրատեսիլ 2015-ում։ Դիտիր Եվրատեսիլը։ Կիսվիր ընկերներիդ հետ տպավորություններով։ Հորդորիր ընկերներիդ քվեարկել Genealogy-ի օգտին։ Յուքոմ։ Listen, don't deny.
Բարի երեկո սիրելի հերոստատի տողներ, առաջին ալիքի եթերում Եվրատեսիլ 2015-ի օրագիրն է։ Բարձր ու հաղթական տրամադրությամբ ողջունում ենք ձեզ Վիեննայից։ Մայիսի 19-ին կայացավ Եվրատեսիլ 2015-ի առաջին կիսաեզրափակիչը։ Հերոստատի տողների եւ պրոֆեսիոնալ ժյուրիի քվեարկության արդյունքում եզրափակիչ փուլ անցան ընդամենը 10 երկիր։ Հայաստանը այդ երկրների շարքում է։ Երկրագնդի 5 աշխարհամասերից 6 արտիստներ, 6 ճակատագիր դարձան մեկ միասնական ուժ եւ հայտնվեցին եզրափակիչում։ Իհարկե, նախորդող շաբաթը բավականին լարված էր։ Տարբեր հանդիպումներ, հետաքրքիր միջոցառումներ, վերջապես Եվրատեսիլի պաշտոնական բացումը։ Այդ ամենը առաջարկում եմ դիտել մեկ տեսանյութով։ Ես վախենում եմ, որ մի քիչ կաշկանդվեն, մեր արտիստները շատ իրենց ազատ են զգում բեմին։ Կաշխատանքը մի բան է, բայց երբ մենք արտիստները զբեմի վրա ենք, մենք սկսում ենք ապրել, շնչել եւ վայելում ենք ամեն վարկյանը։ Հուսամ, որ հանդիսատեսը նույնպես կվայելի մեր ներկայությունը բեմի վրա։ Thank you.
Այս Հայաստանի դեսպանությունում իսկապես մեզ անչափ ջերմ ընդունեցին, մենք բոլորս շատ հուզված ենք և ոգևորված, այսպիսի ընդունելությունը և այսպիսի ջերմությունը մեզ կարծես թե թևեր է տալիս, ես պատկերացնում թե ինչ վիճակի մեջ են հիմա մեր արտիստները, որովհետև երեխաները, հայերը, բոլոր մարդիկ, ովքեր ապրում են եւ այստեղ եւ հարակից երկրներում նույնիսկ հավաքվել են եւ այսօր եկել են այստեղ քաջարելու մեր մասնակիցներին։ Ես երբեք չի սպասում այսքան նախ թիվով այսքան հայեր, երկրորդ այսքան խանդավառված, այսքան ուրախ, այսքան երկրպագող մեզ, ուրեմն իսկապես շատ ուրախ եմ եւ շատ հպարտ եւ շատ հուզված։ Շատ հուզված ենք եւ շատ ուրախ ենք։ Այդքան հայեր կային սինյակի մեջ, կարծեմ 200 մարդիկ կային, I think there were like 200 people. Եվ ամեն մարդ շատ ուրախ էին, մեզի ամեն վարյան ձապար էին, որ շատ, it was very, very cool. Իսկապես, որտեղ հայ տեսնում է, փոքրիկ Հայաստան է ստեղծում, եւ այո, փոքրիկ Հայաստան է, մի ընտանիք, որտեղ մենք մեզ կարծես տանը զգանք, ջերմ մարդիկ, ջերմ ժպիտներ, լուսավոր, պայծառ, եւ կարծում եմ դա է մեր ուժը, հայի ուժը դրանում է կայանում, միասնության մեջ, ջերմության մեջ եւ միմյանց սատարելու մեջ, եւ շնորհակալ ենք, որ Ենայ հայ համայնքը այդքան համախմբված է եւ մեր կողքին է, շատ շնորհակալ ենք։ Անկեղծ չէի սպասում նման ջերմ ընդունելության։ Ողջ աշխարհի հայության աջակցությունը զգալը մեծ պատիվ է մեզ համար։ Այսօր սա մեր իսկ մաշկի վրա զգացինք ու ասես զորացանք այդ զգացողությունից։ Ողջ Հայաստանի ու ողջ հայկական սփյուռքի սերը զգացի այսօր այստեղ։ Ամեն անգամ, երբ այգական ժողով միություն եմ, սիրտս կպայլի և գուրախանամ, որովհետև ամեն մարդը իմ ընտանիքս է, նույն պան է, և ամեն մեծ մայրիկս ինձի ադան գնե, օ, բալիկս, սիրում եմ քեզ, գիշեմ իմ մայրիկս, մեծ մայրիկս հիմա կնաց, բայց իրենց համար կմտածեմ, և աս ջերմությունը, որ անդեղ չի գա, ուրիշ տեղ աս ջերմություն չեմ գսկամ, որ բեն ենք, բայց գսկամ, որ Հայաստան ենք ուս։ Գաղափարը ես պետք է ասեմ, որ հիասքան չէ այն իմաստով, որ մենք ներկայացած ենք լինելու, այսպես ասած, Հայաստան սփյուռքով այս Եվրատեսիլին, ներկայացնելով 5 տարբեր աշխարհամասից մեր երկիչներին, և այս իմաստով երբ դուք զգացիք, որ ինչ է կատարվում այստեղ, և ավստրահայ համայնքը, և մենք դեսպանությունը ուղղակի հուզված ենք և տրամադրված, որ մենք հաղթելու ենք։ Գաղափարը բնականաբար այլ չէր կարող լինել, այսինքն մեր թիմը գտել է այն ճիշտ տարբերակը, որ պետք է ներկայացվի հանդիսատեսին։ Partir de guerra velha.
Հիմա մենք ուրեմն Վիեննայից դուրս Ավստրիայի խաղերի դաշտերում այքիներում ենք եւ շատ գեղեցիկ, շատ սիրուն, ինչպես գտնենք։ Քինի շատ համով է։ Քինին շատ համով է։ Մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանը մասնավորապես այս տարի մասնակցում է երկրի մրցույթին, որն անցկացվում է Վիեննայում, քանի որ հայերի պատմության մեջ սա շատ կարևոր տարի է։ Ձեր խմբի այստեղ գտնվելը նաև համապատասխանում է մեր այս տարվա նշանաբանին, որն էլ կառուցելով կամուրջներն է, որ համախմբում է մարդկանց ու միավորում երաժշտությունը։ Շատ ուրախ եմ այստեղ գտնվելու կապակցությամբ։ Ի դեպ, երբ Genealogy-ին կենթանի կատարմամբ ու գնդրեցի, ինչը տարբերվում էր ձայնագրությունից, փշաքաղվեցի։ Ձեր թիմը հիասքանչ չէ, երգը գերազանց, երգիչներն են հրաշալի։ Չափազանց սիրել եմ ձեր երգը։ Սովորաբար, երբ մի բանից դուր չի գալիս, ես պարզապես լռում եմ, բայց քանի որ այս դեպքում արտահայտվում եմ, ուրեմն իսկապես հավանել եմ ձեր ելույթը։ Նրանք գեղեցիկ են, երկը հիասքանչ չէ, եւ գիտեք, իսկապես սիրել ենք նրանց, շատ ենք սիրել։ Իսկապես շատ ուրախ օր էր, ես երբեք կյանքում չէի պատկերացնում, որ Գարմիր Քորքով կամ Ռեդ Կարպետով պիտի մանանեմ, եւ մանավանդ իմ նոր ընտանիքին հետ, մանավանդ, որ այդքան ավելի լավ է, եւ հայկական դրոշով, եւ ուրեմն իսկապես շատ, շատ լավ ժամանակացույցի։ Համամիտ եմ, ամեն ինչ շատ լավ անցավ, քանի որ մյուս արտիստներուն իրավեն գրցանք այսօր ծանոթանալ։ Այլ մասնակիցներին հանդիպել ու նրանց ավելի լավ ճանաչելը հրաշալի փորձ էր։ Եվ ամեն մարդ մեր երկը գսիրե, ուրեմն շատ ուրախացան։ Ես շատ ուրախացան։ Եվ գսիրեն խումբը, եւ կոնսեպտ գսիրեն։ Հայաստան
Ան մեկ քեզ սիում հեյ Անակնկալներ ինձ համար որ շատ ծրագրողներ հիշում էին մեր ներկայությունը քուրիկիս հետ Եվրատեսիլան բեմում 2009 թվականին եւ շատ-շատերը երգում էին մեր երգերը եւ ներոց նանհամեսության համար նույնիսկ շվեդյան պրես կոնֆերենցիայի ժամանակ երգեց երգը ջանջան ասած որ 60 տարվա ընթացքում դա ինձ համար լավագույն երգն էր Շնորհակալություն։ Չափազանց ուրախ էի հանդիպել Հունաստանի եւ Կիպրոսի ներկայացուցիչներին։ Նրանք ինձ ասացին, որ իրենց երկրում բազմաթիվ հայեր են ապրում։ Ես էլ պատմեցի, որ մայրիկս ժամանակին հենց այնտեղ է ուսանել։ Երեկոյի ընթացքում Հայաստանի հանդեպ սեր էինք զգում, հատկապես քանի որ այսօր այսքան գեղեցիկ տեսք ունենք։ Ի շնորհիվ մեր զգեստներին, ինչի համար շնորհակալություն Արմեն Գալյանին։ Առաջին ալիքը եւ Եվրատեսիլ 2015-ի գլխավոր գործընկեր Յուքոմ ընկերությունը ջանք ու երանգ չեն խնամ մեր մասնակիցների ելույթը հավուր պատշաճի դարձնելու համար։ Նրանք հիասքանչ են, շփվել եմ նրանց հետ, բոլորն էլ շատ բարեհամբույր են։ Առհասարակ բոլորն էլ հաղթանակի արժանի երգեր են։ Հայաստանի երգը նույնպես հրաշալի է, շատ ազդեցիկ։ Հանդիսատեսին դժվար ընտրություն է սպասվում։ Հենց նոր տեսա նրանց փորձը, ելույթը գեղեցիկ է, աղջիկները համահիչ, ձայներն էլ հզոր։
The next finalist is Armenia. Nahmeni. Congratulations, Armenia. We did it. Yeah. Մեր մասնակիցները իսկապես շատ հաղթական եւ մարտական էին դրամադրված, շատ նրանց օգնեց նախորդող փորձերը, նրանք կարողացան հաղթահարել իրենց ուզմունքը եւ հավատացեք այսօր ելույթ են ունեցել ամենալավը։ Քիդեի որ խումբով ուժունին եւ ամենից լավ էներգի գտնանք որ երարու եւ անի ամենն կարիվոր բանն է good energy եւ you know we panic we were feeling հանդիսատեսից դեպի մեզ ուղված հիասքանչ էներգիան նույնպես զգում էինք հայկական ֆլագեր տրոշակներ գային so animezi շատ ուրախացուց այնքան ուրախ էինք այնքան եմ հպարտանում genealogy-ով ինգայով մենք այնքան լավ ելույթ ունեցանք ինգան մեր թակուհին է հպարտանում ենք նրանով եւ առհասարակ թիմի յուրաքանչյուր մասնակցով այս ամենն այսօր հայաստանի ու հայկական սփյուռքի համար ենք արել չափազանց հպարտ ենք որ հայ ենք հպարտ եմ որ հայ եմ Ողջ ուշադրությունս կենտրոնացրել էի մեր անցած ուղու վրա ու պարզապես ազատ էի արձակում կուտակված էմոցիաներս։ Եվ ինչպես Թամարն ասաց, մեծ քանակությամբ հայկական դրոշներ էինք նկատում։ Ուզում էինք մեզ ուղված ողջ աջակցությունը անգամ սոցիալական ցանցերում։ Բոլորն են մեզ աջակցում ու սիրում։ Հենց այդ իսկ պատճառով էլ մենք այսօր այստեղ ենք եւ ուժեղ ենք։ Եթե չլինեիք դուք, մենք այս ամենին չէինք կարող հասնել։ Այսօրվա մեր ելույթը նվիրել ենք ամբողջ հայերուն աշխարհի վրա, մեջ որ գտնվին աշխարհի վրա որ կան, համ Հայաստան, համ Եթովպիա, համ Ամերիկա, համ Ավստրալիա, համ Մասպյուրքը, որ ասենք որ մեզ համար քվեարկեցին իհարկե եւ մեզ ասենք անընդհատ մեզ լավ նամակներ են ուղարկում եւ մեզ հետ են մեզ հետ են գանգնել։ Իսկապես մենք մենակ չենք, 6 հոգի մենակ չենք մեր բեմի վրա, 13 միլիոն ենք, ինչ որ միշտ կասենք, եւ շատ հպարտ, շատ ուրախ եւ հուզված։ Մեզ համար շատ մեծ բան, ելույթը շատ մեծ, որ գնանք finally մասնակցենք։ Վարչեմ արդեն եզրափակիչ փուլն է եւ հուսանք որ լավ կանցնի։ Համենայն դեպս օգտվելով առիթից, հարգելի հայրենակիցներ ամբողջ աշխարհում խոնարհվում եմ ձեր արչեւ եւ անչափ շնորհակալ եմ որ մեր կողքին եք, որովհետեւ հավատացեք առանց ձեզ, առանց ձեր սիրո եւ առանց ինչու՞ չէ ձեր քվեարկության, մենք չենք հայտնվի եզրափակիչ եմ, այնպես որ շատ շնորհակալություն ձեզ։ Ընդամենը հաշված վարկյաններից կսկսվի Եվրատեսիլ 2015-ի եզրափակիչը։ Genealogy-ի մեր արտիստները արդեն հետնաբեմում են, հուզված, ոգևորված եւ սպասումներով լի։ Մեծ պատասխանատվություն է ներկայացնել մի ամբողջ երկիր, աշխարհով մեկ սփռված մի ամբողջ ազգ։ Շատ ուրախ եմ, որ մենք կարողացանք մեր այս կոնցեպցիան, այս գաղափարը, որը ի սկզբանե տվում էր գրեթե անհնարին, իրականացնել։ Մենք իրոք կառուցեցինք կամուրջ բոլոր աշխարհամասերի միջև։ Իսկապես ուզված եմ, որովհետև ընդամենը րոպեներ անց մենք արդեն կարող ենք վայելել 6 մասնակիցների, 6 աշխարհամասերից այն մեկ պատմությունը, որին շուրջ աշխատել ենք շուրջ 4 ամիս։ Ես կարծում եմ, որ այս ներկայացումը, այնքանով էր այս բեմադրությունը, այնքանով էր կայացած ստացված, որ մեր մասին խոսեցին, մեզ նկատեցին, մեզ սփյուռքը սատարեց եւ ես կարծում եմ, որ մենք իսկապես պատրաստ ենք եզրափակիչ փուլին։ Պահե։ Այո։ Պատրաստ ես։ Այո, պատրաստ ենք, քանի մը Ռոբի մնացել է որ գնանք բեմ եւ այս ֆայնալին երկենք մենք։ Շատ ուրախ ենք։ Ուրեմն, այո, շատ ուրախ, շատ հուզված, շատ
այլ վերջացնելու անհամբեր կսպասենք եւ ամենահայրը պետք ունի որ մեզի սադարեն։ Այո, մեր ողջունենք, մեր հետն եք, որտեղ մենք մինակ չենք բեմի վրա, այլ ամենու հետ, ուրեմն հայեր խնդրեմ ձեր քվեարկության պետք ունենք, ուրեմն քվեարկեք։ Խնդանալի կեպ, որովհետեւ հիմա 2 մինուտով բեմի վրա պիտի երթանք եւ շատ աշխատության փորձենք եւ հիմա դու 2 վարգան մնաց։ Սա ուրախ ենք բարդեմ եւ սիրտով երթանք եւ ուսանք որ BDC մեզի BDC-ն է, բայց ամեն սիրտը BDC-ն է։ Նրանք մեկ միասնություն դարձած պայքարելու են հաղթանակի համար։ Եկեք մենք էլ միանանք նրանց, սատարենք ու ոգևորենք։ Նրանք մեր աջակցության կարիքը շատ ունեն, թե հայրենիքում, թե սփյուռքում։ Genealogy, մենք քեզ հետ ենք։ Եվս մեկ երաժշտական փորձություն հաղթահարված է։ Genealogy-ն եզրափակչում է ձեզ բարի ելույթ, իսկ մենք մեր աղոթքներով, մեր սիրով թևեր ենք հյուսում ձեզ համար։ Բարի ելույթ։ Մաղթում եմ լավ ելույթ, մաղթում եմ հաղթանակ, ձեր հաղթանակը իմ հաղթանակն է։ Մենք ձեզ հետ ենք։ Genealogy խմբի սիրելի մասնակիցներ, ես ձեզ ցանկանում եմ գեղեցիկ ելույթ, հաջողություն եւ իհարկե հաղթանակով վերադարձ։ Մենք ձեզ հետ ենք։ Ես գիտեմ բոլոր մասնակիցները հիանալի անձնավորություններ են եւ բարձր մակարդակի պրոֆեսիոնալներ, որոնք շատ լավ գիտեն իրենց գործը։ Միակ բանը, որ կարող եմ մաղթել, դա սթափ եւ զգոն լինելն է եւ ամենակարևորը լավատես։ Ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ հիասքանչ կլինի, մենք ձեզ հետ ենք։ Genealogy. Я верю в ваши силы. Я верю в то, что вы сможете донести идею, за которую болеют наши сердца. Я желаю вам удачи и не сомневаюсь в вашем успехе. Մենք ձեզ հետ ենք։ Բազմիցս կրկնել եմ, որ հանկարծ նյարդերը տեղին չտան բեմի վրա, դրանք ավելացնեմ եւս մեկ կարևոր հանգամանք՝ առողջություն ձեզ, քանի որ Եվրոպայում այս սեզոնին մի քիչ խափոսի կեղանակ է, խմեք շատ թեյ եւ հագնվեք տակ։ Մենք ձեզ հետ ենք։ Ես մեր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, համարձակություն ու հաղթանակ։ Դուք լավագույնն եք։ Մենք ձեզ հետ ենք։ Սիրելի Եվրոտեսիլի մասնակիցներ, մենք ձեզ հետ ենք։ Ցանկանում եմ ձեզ մեծ հաջողություն։ Ես ձեզ մատաղ։ Սիրելի հայրենակիցներ, եկեք բոլորս միասին Genealogy խմբին մաղթենք լավ ելույթ, բարձր տրամադրություն եւ ամենակարևորը հաղթանակ։ Մենք ձեզ հետ ենք։ Մեր գեղեցիկ, մեր ճկնաղ, մեր հզոր խմբին մաղթում եմ ուժ, երանդ եւ հաղթանակ։ Մենք ձեզ հետ ենք սիրելիներս։ Սիրելի մասնակիցներ, ես ձեզ մաղթում եմ հաջողություն եւ հաղթանակ այս շատ կարեւոր տարում։ Մենք ձեզ հետ ենք։ Նման գեղեցիկ կատարումը եւ գեղեցիկ երգը եւ գեղեցիկ ուղերձը պետք է հասնի բոլորի սրտերին, բոլորի հոգիներին եւ մենք ձեզ հետ ենք։ Մեր խոսքը միշտ սեր է տարածում։ Նշանակում է համամարտկային է եւ դրա համար միշտ հաղթող է։ Մենք ձեզ հետ ենք։ Սիրելի մասնակիցներ, ես ձեզ ցանկանում եմ հաջողություն եւ անպայման հաղթանակ։ Աստված ձեզ հետ։ Մենք էլ ձեզ հետ ենք։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս, քանի որ մենք ունենք մի շատ հետաքրքիր խումբ, որը ներկայացնում է շատ մեծ եւ կարեւոր իմաստ ունեցող մի երգ, եւ այդ խմբի անունն է Genealogy։ Եվ մենք բոլորս իհարկե միասին ենք եւ բոլորս ձեզ հաջողություն ենք մաղթում։ Մենք ձեզ հետ ենք։ Վերջապես Եվրատեսիլում կհնչի իմ ուզած երգը։ Ես միշտ ասել եմ, Եվրատեսիլը պետք է օգտագործել մեր ազգային շահերից ելնելով եւ չընկնել առաջի երկրորդ տեղերի հետևից։ Ուստի հաջողություն եմ մաղթում Genealogy այս հրաշալի նախագծին։ Մաղթում եմ նրանց հաղթանակ եւ թող վստահ լինեն, որ բոլորս նրանց կողքին ենք և նրանց կողքին ենք լինելու մինչև վերջ։ Սրտանց ուզում եմ մաղթել մեր երկիչներին, մեր դեսպաններին, Եվրատեսիլի հաջողություն։ Երկեք սրտով
երկեք հոգով, երկեք բոլորիս կողմից։ Մենք ձեզ հետ ենք։ Սիրելի մասնակիցներ, իմացեք, որ մենք երգիչներս և հազարավոր հայեր սրտով, հոգով և աղոտքներով ձեզ հետ ենք։ Հաջողություն ձեզ։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, սա այն բացառիկ դեպքերից է, երբ մեզ հնարավորությունը տրված ցույց տալ մեր ուժերը, ցույց տալ, որքանով ենք մենք պահանջում, հավատում։ Մաղթում եմ միայն հաջողություն, մանավանդ մի քիչ մի բան պիտի ասեմ ես այն, որ իմ աշակերտն է եղել Դաշնամուրի, կուկու, առաջ, հաղթանակ, մենք ձեզ հետ ենք։ Միգուցե շատերի համար Եվրոտեսիլ մրցույթը առանձնապես լուրջ նշանակություն չունի, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուր միջազգային մրցույթ ունի իր շատ ուրույն տեղը, և մեզ համար Եվրոտեսիլն էլ է կարևոր, որովհետև հայ երգը, հայաստանցու երգը հասնում է աշխարհին, նույնը հիմա է լինելու, և ձեր վրա մեծ պարտականություն է դրված, առաջ ու վերադարձեք հաղթանակով, բոլորիս ցանկությունը հենց դա է, մենք ձեզ հետ ենք։